Պրակտիկ գիտելիքներ ձեռք բերելու ու կրթությունից աշխատանքի անցնելու ավելի լայն հնարավորություններ ուսանողների համար։ Կրթությունից աշխատանք մեկ քայլ ծրագրի գործընկերների թիվն ավելանում է։ Համագործակցության հուշագիր կնքեցին Ապագա հիմնադրամն ու Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը։ Կրթական ծրագիրը, որն աջակցում է երիտասարդներին, տրամադրելով վարձավճարի 80%-ը, ինչպես նաև աջակցում է ունենալ գործնական և պրակտիկ հմտություններ ու գիտելիքներ և իրականացնում ենք տարբեր դասընթացներ ուսանողների համար։ Սա ծրագիր է 4-րդ կուրսի ուսանողների համար նախատեսված, նպատակն է, որ ունենան մասնագիտական կրթությամբ աշխատանք, այսինքն սա կամուրջ է համալսարանից դեպի աշխատանքի շուկա։ Այս տարի ծրագրում ընդգրկվել է Հայաստանի պետական հավատարմագրված 12 բուհերից ընտրված 60 ուսանող։ Ծրագրին միացել են արդեն ավելի քան 15 խոշոր կազմակերպություններ պետական և մասնավոր հատվածից։ Պետական հատվածից ծրագրի գործընկերներն են Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և այլ գերատեսչություններ։ Հուշագրի ստորագրմամբ նրանց թիվն ավելացավ ևս մեկով։ Արդեն 9 ուսանող Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում ստանում է պրակտիկ գիտելիքներ։ Մենք շատ կարևորում ենք պետական ապարատում ուսանողների ներգրավվածության, նրանց մոտ հետաքրքրությունների առաջացմանը։ Հույս ունենք, որ նաև ուսանողները կհասկանան կամ կըմբռնեն, որ պետական ապարատը նաև իրենցն է ու իրենք էլ կներգրավեն այս աշխատանքների մեջ։ Այս առումով մեր համար շատ կարևոր է, որ ուսանողները հասկանան, թե ինչպես է աշխատում պետական ապարատը։ Մյուս կողմից նաև պետական ապարատի համար է կարևոր նոր կադրերի ներգրավումը, նոր գիտելիքներով, հատկապես նման ծրագրերի արդյունքում սելեկցիայի ենթարկված ուսանողների հետ աշխատելը, սա փոխադարձ շահավետ միջոցառում է լինելու, որտեղ մենք սովորեցնելու ենք թիմային աշխատանք, գործնական հմտություններ և դիմացը ստանալու ենք նոր մոտեցումներ, նոր հայացք, նոր կրթական համակարգից եկած առաջարկներ։ Կրթությունից աշխատանք մեկ քայլ ծրագրի գործընկերները շատ են։ Ապագա հիմնադրամից նկատում են, եթե գործընկեր կազմակերպությունների գործատուների թիվն ավելանա, ամեն տարի ավելի ու ավելի շատ ուսանողների կընդգրկեն ծրագրում։ Ծրագրի կողքին է նաև Philip Morris Armenia ընկերությունը։ Ընկերությունից նկատել են, արդյունքները շատ տպավորիչ են։ Կրթությունից աշխատանք մեկ քայլ 2024 ծրագրի արդյունքում շատ ուսանողներ արդեն աշխատանքի են տեղավորվել կառույցներում, որտեղ պրակտիկա էին անցել։ Մեր ընկերությունը շատ կարևորում է նման ծրագրեր, որոնք որ կապված են տաղանդների զարգացման հետ, և մեր ընկերության սոցիալական պատասխանատվության շրջանակներում այս ծրագիրը կարևոր դեր ունի։ Եվ բացի դրանից մեր ընկերությունը տարիներ շարունակ ճանաչվում է լավագույն գործատու, և մենք լինելով լավագույն գործատու հասկանում ենք, որ նոր տաղանդներին, երիտասարդներին անհրաժեշտ է օգնել, որպեսզի իրենք սահուն անցում կատարեն բուհական կյանքից դեպի աշխատանքային կյանք։ Այս որ վերջին հենց կուրսից ուսանողները սկսում են մտնել աշխատանքային միջավայր, իրենց զուգահեռ պատրաստում է, որ հենց բուհը ավարտում են, արդեն իրենք պատրաստ են աշխատել աշխատանքային միջավայրում, որովհետև կրթական միջավայրը, ուսանողական միջավայրը և աշխատանքային միջավայրը տարբեր են, և որպեսզի ուսանողները ավելի արագ ու հեշտ ադապտացվեն, այդ տրանսֆորմացիան զուգահեռ պիտի լինի։ Կրթությունից աշխատանք մեկ քայլ ծրագրի շրջանակում առաջիկայում սպասվում են նոր համագործակցություններ տարբեր գերատեսչությունների ու կազմակերպությունների հետ, ընդլայնելով ուսանողների մասնագիտական և փափուկ հմտություններ ձեռք բերելու ու աշխատանքի անցնելու հնարավորությունները։